ալիքներ ունեն ձեզանից։ Մի փոքր ներքև։ Ժողովուրդ, խոսեք էլի։ Կտանք ընկերոջին։ Վերջը ով կարող ենք սկսել։ Այո։ Մի վայրկյան, ժողովուրդ։ Ահա, պատրաստ եք։ Ուրեմն շնորհակալություն, հարգելի լրագրողներ, այսօր իմ այստեղ գտնվելու հիմնական նպատակը եւս մեկ անգամ աջակցություն ցույց տալու եւ հայտարարելու արցախցիների իրավունքների պաշտպանության խորհրդին իրենց նախաձեռնությունում։ Ես համարում եմ, որ այս նախաձեռնությունը շատ կարեւոր է մեր հասարակության, ի դեմս արցախցիների իրավունքների պաշտպանության տեսակետից։ Պարբերաբար մենք հանդիպումներ ենք ունեցել խորհրդի անդամների հետ, քննարկել ենք մանրամասը իրենց կողմից իրականացվող աշխատանքները, նաև տեղյակ եմ, որ իրենք հանդիպումներ են ունեցել Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչների հետ, ի դեմս փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի հետ եւ քննարկել են արցախցիների դժվար այս իրավիճակը եւ դրանց լուծումները, այդ թվում նաև ծրագրերի որոշակի փոփոխությունների անհրաժեշտությունը։ Եվ այսօր խորհուրդը կանգնած է ծանր եւ դժվար որոշում կայացնելու փուլում եւ օրեր անց պետք է իրանք որոշում կայացնեն ինչ ճանապարհով են հետագայում շարժվելու, եւ ես քննարկել եմ իրանց հետ տարբերակները եւ նաև իմ աջակցությունը հայտնել իրենց։ Հանդիպման բաց մասում, պարոն նախագահ, հանդիպման բաց մասում դուք նշեցիք, որ կառաջարկեք ներկայացուցչության շենքում աշխատանքը էֆեկտիվ կազմակերպելու համար, նաև այնտեղ շարունակել, չի ընկալվի դա որպես զիջում։ Որոշումը վերջնական կայացնելու է խորհուրդը, որպես աջակցություն ես այդ պատրաստակամությունը հայտնել եմ, որպեսզի եթե իրենք կայացնեն որոշում հետագա աշխատանքները գրասենյակային պայմաններում անցկացնելու, ունենան նման հնարավորություն։ Իսկ հանրահավաք սպասվում է, պարոն Շահրամանյան։ Դա երևի խորհրդի ղեկավարները, նախաձեռնող խումբը կպատասխանի ձեզ։ Նախորդ անգամ, երբ Հայրենիք կուսակցության ներկայացուցիչներն են այստեղ, ես հարցրեցի, թե արդյոք ԱԺ խմբակցություններից երկուս ընդդիմադիր խմբակցությունները հանդիպել են այստեղ, ՔՊ-ից չեն եկել, հարցրի արդյոք սպասում են ՔՊ-ականներին եւս այստեղ, իրենք արցախցիները չբացառեցին, ասացին, որ այո, ակնկալիք ունեն, որ նաև ՔՊ-ն գա։ Դուք ինչ դիրքորոշում ունեք այս մասով։ ՔՊ-ից պետք է մարդ գա այստեղ հանդիպի։ Չեմ կարա խորհրդի տեղ որոշում կայացնեմ, ինձ թվում է խորհուրդը դրան կպատասխանի եւ իրենք բաց են բոլոր քննարկումների համար։ Դուք առաջադրվելու եք հաջորդ անգամ։ Այս պահին նման որոշում չկա, առաջիկայում մեր դիրքորոշումը կախված է մեր քաղաքական ուժերի դիրքորոշումից, մեր հասարակության դիրքորոշումից, եւ մենք հաշվի ենք առնելու այդ բոլորի կարծիքները եւ կայացնելու։ Պարոն Շահրամանյան, ձեր եւ ըստ սահմանադրության նախատեսված է մայիսի 21-ից հետո 7-ից 10 օրվա ընթացքում։ Դուք դեռ ցանկություն չունեք առաջադրվել։ Ես այս պահին որոշում չունեմ։ Դուք եւ Ռոբերտ Քոչարյանը հանդիպել եք։ Ոչ։ Վերջերս։ Ոչ, մենք Իսկ ձեր ներկայացուցիչների միջև հանդիպում եղել է եւ օրինակ գրասենյակ տրամադրելու հարցի շուրջ քննարկում եղել է։ Ում հետ։ Ռոբերտ Քոչարյանի։ Ոչ, մենք նման հանդիպումներ չենք ունեցել, ես կաշկանդված չեմ որևիցե մեկի հետ հանդիպել։ Սկզբնական շրջանում, այո, ես տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչների, նախագահների հետ հանդիպումներ ունեցել եմ, ունեցել եմ հանդիպումներ եւ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, եւ Ռոբերտ Քոչարյանի հետ, եւ Սերժ Սարգսյանի հետ, եւ ես կաշկանդված չեմ որևիցե մեկի հետ հանդիպել։ Չէ, խնդիրը նրանում է, որ տարածքի հարց է եղել, ինչով դիմել եք, որից մերժում եք ստացել, որ հասարակական կազմակերպությունները Ոչ, նման բան չի եղել, դա կեղծ է։ Նման բան չի։ Հիմա արցախցիները մտահոգված են սոցիալական խնդրով, 40+10 ծրագրի մասին է խոսքը, նրանք ուզում են իմանալ ինչ է նրանց սպասվում։ Հենց այսօր մենք այստեղ ենք գտնվում այն պատճառով, որ մեր ժողովուրդը, արցախցիները հայտնվել են շատ ծանր եւ դժվար իրավիճակում։ Այո, այդ աջակցությունը դադարեցնելը կնշանակի, որ հազարավոր մարդիկ կհայտնվեն փողոցներում, չեն ունենա հնարավորություն այդ բնակարանները վարձել եւ շարունակել մինիմալ պայմաններում ապրել։ Պարոն Շահրամանյան, ինչպես եք կներես, ինչպես եք դուք տեսնում այս իրավիճակի, այս նախաձեռնության հանգուցալուծումը, ինչպիսին պետք է լինի, որպեսզի արցախցիները կարողանան շարունակել ապրել Հայաստանում։ Որոշումները խորհրդի կողմից կկայացվեն, ինձ թվում է դրանք պետք է բխեն մեր ժողովրդի շահերից։ Պարոն Շահրամանյան, դատախազությունից եւ քննչական կոմիտեից ձեզ պատասխան տվեցին։ Մենք 2 օր առաջ համապատասխան գրություն ենք ուղարկել Հայաստանի Հանրապետության դատախազին, խնդրելով մեր իմ կողմից ներկայացված նամակին, որը մենք ներկայացրել ենք 23 թվականի նոյեմբերի 7-ին, եւ խնդրել ենք, որ իրենք ձեռնարկեն անհրաժեշտ միջոցներ տեղեկատվական դաշտում ի հայտ եկած հանցագործությունների մասին այդ տեղեկություններին եւ խնդրել ենք տրամադրել տեղեկություններ, թե ինչ է արվել այդ ուղղությամբ եւ նաեւ վերջերս ի հայտ եկած տեղեկատվական դաշտում նմանատիպ հայտարարությունները ընդունել որպես հաղորդում հանցագործության մասին եւ ձեռնարկել համապատասխան միջոցներ։ Այսինքն էլ դատախազություն գնալու անհրաժեշտություն չկա։ Դատախազից պատասխան կա։ Դեռ ոչ, մենք 2 օր առաջ ենք ուղարկել։ Պարոն Շահրամանյան, այսինքն էլ արցախցիների հանդեպ ատելության խոսք քարոզողները պարբերաբար ատելության խոսք են քարոզում, ազգային ժողովում անընդհատ մեղադրանքներ են, մասնավորապես Ալեն Սիմոնյանն է շարունակում, Արարատ Միրզոյանն է կոնկրետ ձեզ մեղադրում ամեն ինչի մեջ, Խաչատուր Սուքիասյանի հայտարարությունները, դուք այս ամենին ինչպես կարձագանքեք։ Գիտեք, նման հայտարարություններին մենք արձագանքել ենք տեղեկատվական շտաբով, դրանց ավելացնելու բան չունենք եւ մեր հասարակությունը նման արտահայտություններ անողներին շատ բովանդակալից պատասխան է տվել եւ թե դուք հետևեք տեղեկատվական դաշտում ինչ ազդեցություն է ունեցել իրենց հայտարարությունները, կհասկանաք, որ ինչ բացասական երանգներ ունի դա։ Պարոն Շահրամանյան, այսինքն դուք բավարարվել եք միայն հարցում ուղարկելով, չեք գնալու արցախցիների հետ դատախազության շենքի մոտ։ Այն ակցիայի մասնակիցները, որոնք պահանջում էին նաև, որ հանդիպումներ իրականացվի, մենք պատրաստ ենք աջակցել այդ հանդիպումները, որպեսզի կայանան ուժային կառույցների ղեկավարների հետ, պատասխանատու ուժային կառույցների։ Հիմա մենք կսպասենք նաև իրենց պատասխանը։ Ձեր և Սամվել Բաբայանի հարաբերությունները ինչպիսին են։ Գրի հիմնական առանցքային կետը շարունակում է մնալ, ես ասել էի արդեն, շարունակում է մնալ արցախցիների հավաքական վերադարձը պատմական հայրենիքը Արցախ։ Ձեր դիրքորոշումը ինչպիսին է, դուք ինչպես եք սա պատկերացնում, այս խնդրի լուծումը ինչպես եք պատկերացնում և նաև նշեցիք, որ հանդիպում եք ունեցել Հայաստանի Հանրապետության 3 նախագահների հետ, նրանք ինչ դիրքորոշում ունեն այս հարցի վերաբերյալ։ Մեր հավաքական վերադարձը դա միջազգային իրավունք է, դա պետք է մնա օրակարգում և այո, մենք իրավունք ունենք արժանապատիվ անվտանգ վերադարձ ապահովելու։ Այդ նպատակով Ազգային ժողովի կողմից ստեղծված է հանձնախումբ, որը ղեկավարում է Հայաստանի Հանրապետության նախկին արտաքին գործերի նախարար Վարդան Օսկանյանը և ես կարծում եմ, որ էֆեկտիվ աշխատանքներ են իրականացնում։ Դուք տեղյակ եք, որ վերջերս Շվեյցարիայի խորհրդարանը ընդունել է բանաձև, որի համաձայն պետք է խաղաղության կոնֆերանս իրականացվի, որտեղ կմասնակցեն և Ադրբեջանի, և Արցախի ներկայացուցիչները։ Ձեր և Սամվել Բաբայանի հարաբերությունները ինչպես են և հնչող տեսակետները, որ օրեր առաջ ներկայացուցչության մոտ տեղի ունեցած ակցիան և այդ մարդիկ կապվում են նրա անվան հետ, ձեզ ինչ-որ բան հուշում է կամ դուք ունեք փաստեր, տվյալներ այդ մասով։ Ոչ, ես քննարկել եմ Սամվել Բաբայանի հետ և ինքը ինձ այդ հանրահավաքի օրերին։ Չէ, դրա այդ ակցիայի ժամանակ։ Ակցիայից անմիջապես հետո և ինքը վստահեցրել է, որ ինքը որևիցե կապ չունի այդ ակցիայի հետ և համապատասխան հայտարարությամբ հանդես է եկել։ Մեր հարաբերությունները ինչպիսին են, իրենք Սամվել Բաբայանի քաղաքական ուժը հանդիսանում է երկրորդ քաղաքական ուժ Արցախի ազգային ժողովում և մեր հարաբերությունները հենց այդպիսին են։ Պարոն Շահրամանյան, և այնուամենայնիվ, Արցախի առանձին ներկայացուցիչների, քաղաքական գործիչների կողմից հնչում են տեսակետներ, որ այս իշխանության օրոք հնարավոր չէ Արցախը նորից վերադարձնել բանակցային սեղան, առհասարակ այս իշխանությունները փակել են Արցախի էջը, հետևաբար պետք է հեռանան։ Դուք կիսում եք այդ տեսակետները։ Ես այդ հարցին մի քանի անգամ առիթ եմ ունեցել պատասխանեմ։ Արցախի էջը փակելու մասին, դա չշարունակելու մասին բաց հայտարարություններ է հնչել Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովում եւ այդ հայտարարությունները անողները ակնկալել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դիրքորոշումը։ Ես էլ եմ ակնկալում։ Ես էլ պահանջում եք որոշ։